absolutely. Varchapet ima teh eka, bol mik ste khavar. Ladies and gentlemen, chigite? Babam tonen kimana. Vasi. Bol mi ba khntrenk. Varchapet ek ira gortsogutyunere ink khavar. Chisht ek amas. Inch yot hat asem Surbjan, mi hat kasem Astvajjan przdem. Khog ishti. Varchapet! Maladets! Varchapet! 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 Կարող ենք հանդիպում ու կազմակերպել պետ եկամուտների կոմիտեում։ Ընդունեմ, կարել է միատ վստայիք ինձ, մայ պետակ տենեն վարճապետի ուղթականի, ինչ ասում կա։ Կարող ենք ենց արդ վերև չուկա։ Հա պահենք, մեր պետությանը պետքա ճիշտ ձևով հարկերը վճարվի, աշխատողներ պետքա գրանցեն, պետքա, եթե ով աշխատող չունի, պարտադիր թոշուտապույտ կերպով գրանցի, ենով մի յայամումի արեք, լսպասեք, հետո խոսանք, հետո իրանց ասաստենա, որ ես իշկան խնդրեցի, որ այդ մարդկանց, ովքեր ուղարկել եք, որ վարոտների մոտ կանգնեն, որ ժողովրդից որ մեր հաճախորդերին չնեղացնեն, մեզ չնեղացնեն, ասում մարդիկ իրաց գործ են անում, պետքա ծրագիրա, պետքական հարց ու փորձ անեն։ Ես մեր խնդիրների մասին ասեցի, որ մենք այս րոպեին պատրաստ չենք փաստաթղթով աշխատելու, պատրաստ չենք որևէ բան, օրենքի մեջ կար մի հատ կետ, մեկ, օրենքի մեջ կար մի հատ կետ, որ մինչև 18 թվականը, եթե փաստաթղթում եմ 1%, եթե չունեմ 5%, իրանք ասում են նոր օրենքի համաձայն, բոլորը պետքա խփեն իրանց ՀԴՄ-ները, ինչ առնտուր երկնումա։ Ես բացատրեցի, որ առնտուր առնտուր պետքա լավ չի, մարդիկ չստիպված, հարկադրաբար են, քիչ ՀԴՄ-ներ խփում կամ շատ են խփում, ինչ որ հնարություն ունեն, հնարությունի սահմանակներում։ Եվ խնդրեցի, որ արգելի Բլուջյան, պարոն Բլուջյան, որ այդ մարդկանց ասեք Թոշուկաների վարորդների մոտից հեռանան, ինքն է բացատրում է, որ էդի հնարավոր բան չի, խումբ կազմեք 10-15 հոգով, արեք ձեր խնդիրները մի հատ հստակացնենք, գրի առնենք, տանեք ձեր խնդիրները վարչապետի մոտ, վարչապետը վերջնական կորոշի ոնց անի, որ այս հարցը լուծվի, թե հաստատագրված կլինի, ուրեմն հաստատագրված, եթե հաստատագրված չի լինի, ուրեմն ինչ օրենքը կիրառեն, ինչ հարկային տեսակ, որը որ մեզի օգուտ մեզ կնի, օգուտ պետության։